Ուրեմն շնորհակալություն հայտնել նման աշխատանքային խորհրդակցություն հրավիրելու համար։ Ես կարճ կներկայացնեմ այսօրվա խորհրդակցության օրակարգում ներգրաված հարցերի մասով որոշ տեղեկություններ։ Շատ կարևոր են այս հարցերը, այս խնդիրները և մարդ առավելները, որոնք Արցախի առաջ կանգնած են։ Դե ցույցամբ ես արդեն անցնեմ այս տեղեկություններին։ Ադրբեջանի և Թուրքիայի սանձազերծած 44 օրյա պատերազմի հետևանքով Արցախը առերեսվել է բազմաթիվ մարտահրավերների և խնդիրների։ Դրանց վերանումը ու միասնական համազգային ջանքերը միայն ունակ կլինեն մեղմելու ծանրագույն հետևանքները, որոնց պայմաններում ապրում է հայկական պետականության մասնանդիսացող Արցախի հանրապետությունը ու նրա քաղաքացիները։ Պատերազմի արդյունքում ստեղծված իրավիճակում առաջնահերթ խնդիրներից է Արցախում հայ բնակչության գոյության ապահովումը, որի հետ սերտորեն կապված են կենսական պայմանների, ենթակառուցվածքների, բնակֆոնդի վերականգնման և այլ հարցեր։ Ամենածանր կորուստների շարքում մարդկային կորուստներն են։ 44 օրյա պատերազմում զոհվել է Արցախի Հանրապետության 742 զինծառայող, Արցախի քաղաքացիություն ունեցող 45 զինծառայող մինչ օրս համարվում են անհետ կորած, սպանվել է 80 քաղաքացիական անձ, որոնցից 42-ը թիրախային հարվածների հետևանքով, գերեվարման մեջ են 38-ը։ Պատերազմի արդյունքում ունենք թվով շուրջ 42,000 տեղահանված, որոնցից 38,154 քաղաքացի զրկվել է բնակավայրից և անշարժ գույքից։ Տեղահանվածներից 15,000-ը Ստեփանակերտում են գտնվում, 5,000-ը Արցախի Հանրապետության շրջաններում։ Նրանց բնակարանով ապահովելու համար արդեն իսկ ունենք վարձակալության 3,000 պայմանագիր, 1,960 մարդ ապրում են հյուրանոցներում։ Նախատեսվում է մինչև տարեվերջ Ստեփանակերտում կառուցել 300 բնակարան տեղահանվածներին տեղավորելու նպատակով, նաև շրջաններում չբնակեցված տներն են ներառվելու այս ծրագրով։ Պատերազմի արդյունքում հակառակորդին է անցել Արցախի Հանրապետության 192 բնակավայր, որոնցից 185 գյուղ, 7 քաղաք։ Արցախի Հանրապետության այս պահին ունի բնակֆոնդի ավելացման սուր կարիք, որոշ ծրագրեր արդեն իսկ մեկնարկել են և որոշ ծրագրեր մեկնարկել են, նախատեսվում է մինչև տարվա վերջ ավարտին հասնել մոտ 300 տան կառուցման հարց։ Պատերազմի արդյունքում մեծ վնասներ են կրել Արցախի Հանրապետության ենթակառուցվածքները, մասնավորապես էներգետիկ համակարգում 36 գործող հեկերից մնացել է ընդամենը 6-ը։ Լուրջ խնդիրներ կան հեռահաղորդակցության ոլորտի հետ կապված, նրանց կրած վնասները նախնական տվյալներով կազմում է մոտ 42 միլիոն 600 հազար դրամից ավել։ Պատերազմի հետևանքով լրջորեն տուժել են 1226 տնտեսվարող սուբյեկտներ, որոնք գործունեություն էին իրականացնում Ադրբեջանի կողմից այդ զատված շրջանների տարածքում։ Գյուղատնտեսական նշանակության բարելահողերի 75%-ը պատերազմի արդյունքում անցել է թշնամուն։ Ենթակառուցվածքներից տուժել են նաև ջրագծերը ու ջրման աղբյուրները, վնասը կազմում է 101 միլիարդից ավելի։ 44 օրյա պատերազմի արդյունքում լուրջ վտանգի տակ է հայտնվել Ադրբեջանի վերահսկողության անցած տարածքներում գտնվող հայկական պատմամշակութային ժառանգությունը,
վտանգված է մոտ 2000-ից ավել հուշարձանի ճակատագիրը։ Այդ թվում 13 վանական համալիր, 122 եկեղեցի, 52 ամրոց, 523 խաչքար, Արցախի կորսված տարածքներում են մնացել 127 դպրոցական գրադարաններ, 12 թանգարան, ավելի քան 20,000 նմուշներով։ Նոյեմբերի 9-ից հետո, օրադատարի կնքումից հետո, ևս արձանագրվել են հայկական մշակութային ժառանգության ոչնչացման ու վանդալիզմի դեպքեր։ Ներառյալ Շուշիի Ղազանչեցոտ Սուրբ Ամենափրկիչ և Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցիների դիտավորյալ թիրախավորման ու վանդալիզմի դեպքերը։ Այժմ անդրադառնամ պատերազմի հետևանքների մեղման ուղղված Հայաստանի Հանրապետության կառավարության աջակցությամբ իրականացված սոցիալական աջակցության ծրագրերին։ 2020 թվականին պատերազմի հետևանքով տեղահանված Արցախի չափահաս և անչափահաս քաղաքացիներին տրամադրվել է 68,000 դրամ միանվանք աջակցություն, անշարժ գույք չունենալու դեպքում ավելալ 15,000։ Ծրագրից օգտվել է ավելի քան 101,000 քաղաքացի, տրամադրվել է շուտ 7,500,000,000 դրամ աջակցություն։ Արցախի Հանրապետությունում հաշվառված կամ փաստացի բնակված քաղաքացիների ամսական տրամադրվել է 68,000 դրամ աջակցություն 4 ամիս ժամկետով։ Շահառուների թիվը ավելի քան 100,000 քաղաքացի է։ Արցախի վերահսկողությունից դուրս մնացած համայնքներում հաշվառված չափահաս և անչափահաս քաղաքացիներին տրվել են 300,000 դրամ աջակցություն։ Ծրագրից օգտվել է 36,000 քաղաքացի, տրամադրվել է շուրջ 11,000,000 դրամ աջակցություն։ Պատերազմական ավերածությունների հետևանքով կամ այլ պատճառներով բնակության համար ոչ պիտանի դարձած բնակելի անշարժ գույք ունեցող արցախցիներին տրամադրվել է միանվանք 280,000 դրամ աջակցություն։ Շահառուների թիվը 5,400 քաղաքացի։ Արցախում բնակության հնարավորություն կորցրած արցախցիներին հյուրընկալելու համար իրականացվել են մի քանի միջոցառումներ։ 2 միջոցառումով 9-ամյա 2 միջոցառումով 9-ամյա աջակցություն է տրամադրվել արցախցի ընտանիքներին հյուրընկալող քաղաքացիներին։ 2 միջոցառման դեպքում էլ Հայաստանում հյուրընկալված ֆիզիկական անձին յուրաքանչյուր չափահաս արցախցու հյուրընկալման համար տրամադրվել ամսական 30,000 դրամի չափով աջակցություն։ Մինչ 2021 թվականի մայիս ամիսը միջոցառմանը շահառու են համարվել նաև Արցախում հյուրընկալվողները, որոնց տրամադրված աջակցության յուրաքանչյուր չափահաս արցախցու համար կազմել է ամսական 45,000 դրամ։ Ծրագրերի միջոցով մինչ օրս հյուրընկալվել է միջինում ամսական շուրջ 10,000 չափահաս քաղաքացի, տրամադրվել է շուրջ 2,600,000,000 դրամ աջակցություն։ Նման միջոցառում իրականացվել է նաև 2020 թվականի պատերազմի հետևանքով Հայաստանում գտնվող արցախցիներին ժամանակավորապես հյուրընկալվող իրավաբանական անձանց և անհատ ձեռնարկատերերի աջակցելու նպատակով։ Նախորդ ծրագրերի սկզբունքով տրվել է 30,000 դրամ աջակցություն։ Արցախի գործազուրկ քաղաքացիների ժամանակավոր զբաղվածության ապահովման ծրագրերի շրջանակում համայնքներում իրականացվող վարձատրվող հասարակական աշխատանքներում ընդգրկվող արցախցիներին մեկ աշխատանքային օրվա համար տրամադրվել է 8,000 դրամ։ Ներառյալ եկամտային հարկը և պարտադիր վճարները։ Ծրագրերից օգտվել է շուրջ 80 քաղաքացի։ Աշխատանքային փորձ ձեռք բերելու համար վճարահովի պրակտիկայի ծրագրում ներգրաված արցախցի գործազուրկ քաղաքացիներին ամսական տրամադրվել է 100,000 դրամ զուտ աշխատավարձ 3 ամիս ժամկետով։
գործատուի մոտ աշխատանքային փորձի ձեռքբերման գործընթաց կազմակերպող մասնագետին է տրվել ամսական 34,000 դրամ վարձատրում։ Ծրագրերից օգտվել է ավելի քան 315 քաղաքացի, տրամադրվել է մոտ 2 միլիոն դրամ աջակցություն։ Արցախի միջև 5 տարեկան երեխաներին տրամադրվել է միանվա 20,000 դրամ աջակցություն, ծրագրից օգտվել է շուրջ 14,700 երեխա, տրամադրվել է ավելի քան 290 միլիոն դրամ։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ից Արցախի Հանրապետության ուղղությամբ սկսած պատերազմական գործողությունների հետևանքով քաղաքացիական անձանց շրջանում զոհերի, ինչպես նաև անհայտ կորածների ընտանիքներին ու աշխման դամության ձեռքբերած անձանց տրամադրվել է 1.5 միլիոն դրամ միանվակ աջակցություն։ Քաղաքացիական անձանց շրջանում զոհերի, նաև անհայտ կորածների ու աշխման դամության ձեռքբերած 75 անձի կամ նրանց ընտանիքի անդամներին ընդհանուր առմամբ տրամադրվել է 303 միլիոն դրամ աջակցություն։ Ռազմական գործողությունների հետևանքով վիրավորում ստացած կամ հոգեկան առողջության խնդիր ձեռքբերած բժշկական հաստատություններում ստացվող բժշկական օգնություն և սպասարկում ստացած զինծառայողներին բացառությամբ առաջին երկրորդ խմբի հաշման դամության ունեցողներին տրամադրվել է 500,000 դրամ ամսական աջակցություն։ Ծրագրից օգտվել է շուրջ 7,400 զինծառայող, տրամադրվել է շուրջ 3,700 միլիոն դրամ։ Պատերազմի հետևանքով անհայտ կորած և գերեվարված զինծառայողների ընտանիքներին տրամադրվել է ամսական 300,000 դրամ աջակցություն, առավելագույնը 9 ամիս ժամկետով։ Իրականացվել է Արցախի բնակչության կոմունալ ծախսերի ֆինանսավորում շուրջ 8,600 միլիոն դրամի չափով։ Նաև իրականացվել է արցախցիների կենսաթոշակների, նպաստների, պետական հատվածի աշխատողների, աշխատավարձերի, առողջապահական ծախսերի ֆինանսավորում շուրջ 28,800 միլիոն դրամ։ Տեղահանված և Հայաստանի Հանրապետությունում ժամանակավորապես բնակվող արցախցիների մասով, ուրեմն, նրանց թիվը կազմում է 20,717 մարդ կամ 5,343 ընտանիք, 30% բնակվում են Երևանում, 70% Հայաստանի Հանրապետության մարզերում։ Սպորակարգի առաջի հարցի մասով